Սիրելի հայրենակիցներ, սիրելի հայեր, այնքան բան ունեմ ձեզ ասելու։ Առաջի հարցը, որ ինձ տալիս էին այստեղ հավաքված մեր հայրենակիցները, հետևյալն է. Խի ենք հավաքվել։ Չէ, գիտեն խի ենք հավաքվել, բայց խի ենք հավաքվել։ Ես ասեմ ձեզ շատ ուղիղ, խի ենք հավաքվել։ Մեր գերնպատակը նույնն է, ինչպես ասացին իմ ընկերները, այս սրիկային այս կաբինետից հեռացնելն է։ Այդ նպատակին հասնելու համար այս պահին 4 օր ասական խնդիր պետք է լուծենք, որովհետև չենք կարող անտարբեր մնալ մեր 120,000 հայրենակիցների անդեմ։ Խնդիր համար 1, ինչու ենք հավաքվել, որ արցախահայությունը զգա, որ մենակ չի, որ արցախահայությունը զգա, որ 10 միլիոն հայից 120,000-ը չի, որ մնացել է, որ արցախահայությունը ձեզ տեսնի տաքանա, ձեզ տեսնի իր երեխայի գլուխը շոյի, ձեզ տեսնի բենզինի հերթի մեջ հասկանա, որ մենակ չի, կապացուցենք մեր հայրենակիցներին, որ մենակ չի։ Երկրորդը, մենք այստեղ ենք, որպեսզի միջազգային հանրությանը ցույց տանք, որ մեր ձեռքերը Արցախից չենք լվացել։ Ախր ժողովուրդ ջան, ոնց կուզենա ես ասացս ամեն մեկի հետ առանձին սուրճի շուրջ ասեի, ոչ թե հրապարակավիլ աշխարհի։ Ախր ոնց կարող է հայը դառնալ աշխարհի ամենաանթասի ազգը։ Ախր վերջերս նույն Կոսովայում, եւ որ ալբանացիները սերբերին ճնշում էին, Բելգրադի փողոցները ողողված էին մարդկանցով, ծխով, պայքարով, կոչերով, միթե մենք սերբերից պակաս թասիբ ունենք, միթե մենք սերբերից պակաս ենք ցավում մեր հայրենիքի համար, միթե իմ ժողովուրդը պետք է իրոք դառնա 21-րդ դարի ամենաանթասիբ ազգի անունը կրող էթնո-մշակութային խումբ։ Եվ թո միջազգային հանրությունը տեսնի, որ անկախ դրանից, թե Նիկոլը իր այլ սրիկաներ ինչեր են խոսում տարբեր կաբինետներում, տարբեր մայրաքաղաքներում, ես տեսել եմ դա ինչ է, դա ազգային աղետ է։ Պետք է տեսնեն, որ հայը ձեռքերը չի լվացել Արցախից, որ Արցախը հայկական է։ Երրորդը, խի ենք հավաքվել։ Մենք Սփյուռքում բազմաթիվ հայրենակիցներ ունենք, սիրելի հայրենակիցներ, ձեր ժամանակն է, ձեր բեմ դուրս գալու ժամանակն է, ձեր ժամանակն է ձեր քաղաքական իշխանությունների միջոցով օգնել Արցախին պայքարելու և դիմակայելու։ Ինչ կարող եք անել, լիքը բան։ Առաջինը, օրինակ, նոր տարվա բացիկների փոխարեն և շնորհավորանքների փոխարեն նամակներ գրեք, ողողեք այդ դեպուտատների ու ձեր երկրների նախարարների փոստարկները, թո տեսնեն, որ ձեր համար Քրիսմասը մերի չի, որ նյու իերը հեմպի չի, արեք դա, արեք, փակեք ճանապարհները, այնպես փակում էին 44-օրյայի ժամանակ ձեր մայրուղիները։ Բարձրաձայնեք ես հարցը ձեր դեպուտատների և նախարարների հետ։ Սփյուռք, Արցախը քո կարիքն ունի, խնդրում եմ, մի մոռացի դրա մասին։ Եվ չորրորդը, ամենակարևորը, այս սրիկաներն ասում են, ստեղծված իրավիճակում, ասում է, Հայաստանը անելիք չունի, այդ Արցախի ու Ռուսաստանի խնդիրն է, 18+ բառապաշար չեմ օգտագործելու, ամաչում եմ ձեզանից, ամաչում եմ ժողովուրդը։ Ոչ թե բառերը ասելուց եմ ամաչում, ամաչում եմ, որ հայտնվել ենք այդպիսի իրավիճակում, որ լուսաօքի մայրս ինձ ասում էր, Արմեն, ես քեզ այդպես չեմ դաստիարակել, մեզ ոչ մեկին այդպես չեմ դաստիարակել, մեզ կյանքն է այդպիսին դարձրել, մեզ կյանքն է դարձրել էմոցիոնալ, հայոյախոս, նրվային, որովհետև այսօրվա իրականության մեջ նորմալ հայը չի կարող նորմալ ապրել, որովհետև այսօրվա իրականությունը մղձավանջա, որովհետև այսօրվա իրականության համար չեմ ես երկու տղա ուտեք ձեր բալիկներին ունեցել։ Հետևաբար, մենք այստեղ ենք, որպեսզի ճնշենք այս մարդուն, մարդ բառը զուտ կենսաբանական իմաստ ունի այստեղ,
Մենք այստեղ ենք, որ ասենք, որ դուք անելիք ունեք, որովհետև նոյեմբերի 9-ի կատաստրոֆիկ փաստաթուղթը դու ես ստորագրել, ենքո ոչնչություն Արայիկ Հարությունյանը չի ստորագրել, դու ես ստորագրել, դու ես վիզառել Արցախի ժողովրդի անունից, հետևաբար դու անելիք ունես. Մենք շատ ենք խոսում մեր միջազգային գործընկերների մասին, հերթով գանք, հա? Իհարկե սկսենք Ռուսաստանի դաշնությունից։ Ես չեմ առաջում շնորհակալություն հայտնել ռուսական խաղաղապահ ռակելության զինվորներին և սպաներին իրանց ծառայության համար։ Ես չեմ առաջում, որովհետև տեսել եմ այդ կադրերը, թե Տամբովից, Ռյազանից, Գրոզնից, Վլադիվաստոկից եկած ուրիշ երկիր եկած տղերք մեր երկրի համար փորձում են ծառայել, և իրենց շնորհակալ եմ։ Ես գիտեմ, որ ավելի կտրուկ գործողությունների կարիքը կա, ու ես գիտեմ, որ այդ գործողությունների համար քաղաքական որոշման կարիքը կա։ Պաշտոնական Մոսկվան պիտի կայացնի այդպիսի քաղաքական որոշում։ Այս կտորը ուզում եմ ռուսերեն ասել, որովհետև այստեղ կան նաև ռուսալեզու զլմներ։ Уважаемые россияне, мы понимаем, что вам не до нас. Вы нам это говорите, вы на это намекаете, вы заняты. Мы понимаем, но вы тоже поймите нас. Потому что когда вам вдруг станет до нас, нас, может быть, уже не будет здесь. Подумайте над этим, что я вам сказал. Европакан миутян аргели горцентернер. Шнорокален герек хасаяканейк. Բայց դուք էլ լավ գիտեք, որ ձեր թողարկած թղթերով Արցախում օջախ չեն կարա վառեն, գազի փոխարեն, ձեր հայտարարություններով տները չեն կարա տաքացնեն, մեր երեխեքը Արցախի դպրոցներում ձեր հայտարարություններով մաքսիմում անգլերեն ու ֆրանսերեն սովորեն, բառապաշար սովորեն, բայց առողջություն փրկել չեն կարող, ապրել չեն կարող, մենք ձեզանից չենք ակնկալում փաստաթղթեր։ Մի բան ասեմ թոխաշներիտ նստի, այն գազը, որ Ադրբեջանից առնում եք ու ձեր տներում հիմա տաքանում եք, նմանատիպ գազից Արցախի ժողովուրդը զրկված է, ձեր գազի մեջ հայի արյուն կա, ձեր առած գազի մեջ հայի թասիպ կա, որ վաճառվել է սրիկայի կողմից, ձեր այսօրվա օջախներում վառվող գազի մեջ անբարոյականությունն է վառվում, երկաթի ստանդարտներն է վառվում, ցինիկությունն է վառվում։ Ամերիկայի միացյալ նահանգների հարգելի գործընկերներ, ախր մենք գիտենք, դուք որ ուզում եք ինչ-որ մեկին պատժեք, որովհետև նա խախտել է մարդու իրավունքներ, մենք գիտենք դուք դա ոնց եք անում, մենք գիտենք, որ դուք գիտեք, որ Ալիևը օլիգարխա, որ Ալիևը Լոնդոնում ու Դուբայում ավելի շատ փող ունի, երևի քան Ադրբեջանի ողջ բյուջենա, լավ, Ադրբեջանին չեք ուզում պատժել, բայց դիկտատորին կարող եք պատժել, սանկցիա կիրառել կարող եք, կարող եք անել մի բան, որ հայ ժողովուրդը հանկարծ իր միամտության արդարացումը գտնի, ասի այս աշխարհում արդարության նշույլ կա, արեք դա, որովհետև դա ձեզ է պետք։ Սիրելի հայրենակիցներ, այսօր նայում է ազգային ժողով կոչվող թրքական դուքյանի նիստը։ Ինչ ասեմ, այս համեմատությանս համար կներեք, հարց եմ տալիս, ինչ ընդհանրություն կա դեղատան և ազգային ժողովի քաղաքական մեծամասնության միջև։ Ասեմ ձեզ, երկու տեղում էլ մի հատ փեղք կա, որին նայելը մի քիչ անհարմար է, ամաչում ես, մտնում ես դեղատուն, տեսնում ես այդպես բան կա, սենց հայացքդ փախցնում ես, բոլորս հասկացանք այդ ինչ դեղատաների մասին, ինչ այդ նույն տպավորությունը այսօր հերթական անգամ ազգային ժողովում վեր ընկած թրթական ոլմակից էր, այն որ դեղատան այդ պեղկի նման ամաչում ես վրենքները նայել, ամաչում ես այդ անբարոյականությունից, ամաչում ես իրենցից, որ իրենք էլ են գյանով ավարտվող ազգանում կրում, դու էլ։ Սիրելի հայրենակիցներ, կարելի է երկար խոսել, գուցե պետք է, բայց նորից կրկնեմ, այսօր մենք այստեղ ենք, որպեսզի ցույց տանք, որ մենք ձեռքերը չենք լվացել Արցախից։ Նիկոլ, Նիկոլ, լսի, գիտեմ լսում ես,
դու գիտես, որ շատերը քո մահն են ուզում։ Այստեղ ես ժողովրդին հակառակվելու եմ, կներես ժողովուրդ, կներես։ Նիկոլ, չփորձվես մեռնել դատավարությունից առաջ, չփորձվես ծածկել պատից առաջ, դու պետք է դատվես, Նիկոլ, դու պետք է դատվես ու դու պետք է ապրես ու տանջվես, չփորձես մեռնել, միջև այդ ժողովուրդը քեզ չդատի, Նիկոլ։ Ուզում ես զբոսնենք, նեղվեցիր, ախրանիկների քշի մի կոմ տիկնոջը ուղարկի տուն, արի զբոսնենք Աբովյանով, զբոսնենք, զրուցենք, տեսնենք ով ու ինչ ասում, տեսնենք կարող ես զբոսնել, թե չես կարող, արի մի քանի բանեն ունեմ ասելու, հիմա սենց ասելու չի։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի հայրենակիցներ, շատերդ նկատեցիք, որ ոստիկանները շատ են, էլի, շատ են, շատ են, ոնց որ փակվելը Լաչինի ճամփեն, իրավապահ համակարգը այս երկու տարիա փակում է հայ ժողովրդի ճամփեն դեպի իր կաբինետը, չէ, 3 միլիոն վարչապետ էինք, չէ, բա 5000 ուզում է մտնի իր աշխատասենյակ, խեք խանգարում տղերք, գալու է ժամանակը, որ եւ Լաչինի միջազգը բացվելու, եւ հայ ժողովրդի համար բացվելու է դեպի վարչապետի կաբինետ գնացող միջազգը, գալու է այդ ժամանակը։ Եվ վերջում, սիրելիներս, Արցախի դրոշկը տակ ինձ, խնդրում եմ, ես Արցախցի եմ տալիս, շնորհակալ եմ, ես դրոշը պետք է ստեղ լինի, ես դրոշը պետք է ստեղ լինի, ես գիտեմ, որ ստեղված իրամիջի միջակի մեջ բոլորս մեղավոր ենք, սխալ ասեցի, բոլորս չէ, յուրաքանչյուրս, որովհետև երբ որ ասում ենք բոլորս, սվաղում ենք մեր մեղքը մեր հարևանի մեջ, մենք մեղավոր ենք յուրաքանչյուրս, գուցե գիտեք ինչի համար, գուցե նաև նրա համար, որ ես թամանյանական հոյակերտ շենքերի մեջերի խորշերի համար ավելի շատ ցավացին, քան երրաբլրի հողի մեջ փորած խորշերի համար, գուցե դրա համար ենք մեղավոր, իսկ գուցե մեղավոր ենք նրա համար, որ միայն այս տարի ժողովուրդ 265 զոհ ենք տվել մարտական և ոչ մարտական պայմաններում, այդ զոհերի համար գետ մեկ սկողոր չհայտարարվեց, այդ զոհերի համար պետությունը լույս չվառեց, այդ մարած գրակների, իրենց օջակների մարած լույսերի դիմաց իրենց ընտանիքները մեզանից լույս ու ջերմություն չստացան, փոխարենը այն տոնածառը տնգվեց կներեք բարիս համար, գուցե մենք սխալ լույսեր ենք վառել ժողովուրդ, գուցե մենք սխալ կերպ ենք մտածում, գուցե չենք տվել այդ տղերքի պատիվը, չենք տվել այդ տղերքի արժանի պատիվը ու հիմա այս վիճակի մեջ ենք, ես մի առաջարկ ունեմ, այս տոնածառը սիրուն է, կյանքը պետք է շարունակվի, հրապարակը ռաբիզ է, բայց տոնածառը սիրուն է, իմ կարծիքով, բայց կյանքը պետք է շարունակվի, բայց կյանքը պետք է շարունակվի ցավից ծնված կյանքը, ոչ թե թմրեցումից, կյանքը պետք է շարունակվի ապրելու, պայքարելու համար, ոչ թե փորը լցնելու և ինքնախաթայությամբ զբաղվելու համար, և ես առաջարկում ենք մենք ձեզ հետ միասին վերջում շտկենք այս տարվա ամենամեծ անարդարություններից մեկը, այս հրապարակում, Հայաստանի սրտում, Երևանի սրտում, Հանրապետության հրապարակի սրտում վառված տոնածառի լույսերի տակ եկեք վառենք մեր տղերքի մեծարման մոմեր, այդ մոմերը սկո մոմավարություն չեն, այդ մոմերը պայքարի մոմեր են, այդ մոմերը լույսի մոմեր են, այդ մոմերից Արցախի մտի տականա, այդ մոմերից զովածների ընտանիքների սիրտը պետք է մի քիչ փարատվի, այդ մոմերը իսկական մոմերն են, որ պետք է նախ և առաջ վարվեին այս հրապարակում, նոր արդեն իրանց զնգուլակները, լույսերը և արհեստականը ձևավորումը տեղի ունենար։ Ես ներողություն եմ խնդրում այդ տղերքից, որ այսքան ուշացրել ենք իրանց պատվին, իրանց համար,
իրանց պայքարը շահունակող, մեր արցախցիներին ջերմացնող այդ մոմավառությունը, դա սկո մոմավառություն չէ, դա պայքարի ջահ է, դա մեր սրտի տակ մի կտոր է, որ մենք նվիրելու ենք իրանց և 20,000 այսօր այս պահին մրսով մեր արցախցի հայրենակիցներին։ Շնորհակալ եմ, կները կավել պատրաստ։